Ողջույն, ես Տաթև Գևորգյանն եմ, 26 տարեկան, ամուսնացած եմ, Աբովյան քաղաքում եմ բնակվում, մասնագիտությամբ գործավարուհի եմ։ Ես համագործակցում եմ Faberlic բիզնես պրոեկտի հետ, որն արդեն 25 տարի է գտնվում է ցանցային մարքեթինգի ոլորտում։ Բիզնեսը իմ առջև բացեց մեծ հեռանկարներ, աշխատում եմ մեծ սիրով և նվիրվածությամբ։ Հայտնվելով ցանցային մարքեթինգի ոլորտում, ես սկսեցի իմ աշխատանքը, մինչ այդ տեղյակ չլինելով, թե ինչ է ցանցային մարքեթինգը և թե ինչպես կարելի է գումար վաստակել, լինելով ընտանիքիս կողքին, ազատ գրաֆիկով, աշխատելով տնից, առանց ֆինանսական ներդրումների, առանց ռիսկերի և առանց վաճառքների։ Այս աշխատանքը ինձ դուր եկավ, քանի որ այստեղ մշտապես զարգանում ես, ձեռք ես բերում նոր հմտություններ։ Շատ հաճելի է աշխատել մի պրոեկտում, որտեղ բոլորը ցանկանում են, որ դու առաջխաղացում ունենաս։ Ամենօրյա ուսուցումը և այն կազմակերպչական աշխատանքը, ինչը տրվում է մեզ մեր բանիմաց, կրթված հզոր նաստավնիկների կողմից, հասկանում ես, որ դու նույնպես անհնար է չձգտես, չսովորես և նույնիսկ ցանկանաս փոխանցել մեր կրտսեր գործընկերուհիներին։ Այստեղ հնարավորություն է տրվում բոլորին կայանալու և զարգացնելու իրենց սեփական բիզնեսը։ Ինչպես յուրաքանչյուր նոր ոլորտում, դժվարությունները միշտ էլ լինում են, քանի որ իմ առջև բացվել էր ինքնակրթվելու, ինքնազարգանալու նոր հորիզոններ։ Ես կարողացել եմ այն հաղթահարել իմ կայուն բնավորության և փորձառու խորհրդատուների շնորհիվ։ Նպատակներս մեծ լինելով, ես ոչ մի հնարավորություն բաց չեմ թողել։ Ես հաղթահարեցի ժամանակը, որը աշխատում էր իմ դեմ, և ես այն կորցնում էի՝ չհասնելով իմ նպատակներին։ Հաջողակ մարդիկ հասնում են հաջողության, քանի որ աշխատում են դրանց վրա։ Այս պրոեկտում եմ արդեն մոտ 1 տարի և գտնվում եմ լիդերի ստատուսում։ Այս ժամանակահատվածում հասցրել եմ ուսումնասիրել ցանցային մարքեթինգի ոլորտի բոլոր նրբությունները։ Աշխատում եմ հասնել ավելի մեծ բարձրունքների, որտեղ ես կկարողանամ վաստակել մեծ եկամուտներ։ Հաջողակ չեն ծնվում, հաջողակ դառնում են։